319 000 դրամ հատու գին նշված կացայի համար և անակնկալ նվերներ Բաքստերի կողմից։ Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը, մենք շարունակում ենք աշխատել արտահերթ ռեժիմով ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Հիշեցնեմ, Արցախի պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ այսօր ժամը 13-ի սահմաններում ադրբեջանական զինուժը շփման գծի ողջ երկայնքով խախտել է հրադադարը, հասցնելով հրթիռահրետանային հարվածներ։ Նախարարությունը նշում է, որ պարբերաբար հանդես կգա տեղեկություններով։ Արցախի տեղեկատվական շտաբը հայտնում է, որ ադրբեջանը լայնամասշտաբ հարձակման է անցել Արցախի հանրապետության նկատմամբ, օգտագործում է հրետանային միջոցներ, անօթաչու թռչող սարքեր, Ստաբից հորդորում են մնալ ապաստարաններում, ձեռնպահ մնալ համացանցում տեսանյութերի և լուսանկարների տարածումից։ Այժմ իմ զրուցակիցն է լինելու Հայ կառուցողական կուսակցության նախագահ քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանը։ Ողջույն, պարոն Ղուկասյան, նախ սկսենք նրանից իրավիճակի էսկալացիան, հա, որքանով էր կանխատեսելի, սպասելի, ինչ քաղաքական նաև նպատակներ է հետապնդում, ովքեր են այս ռազմական գործողությունների շահառուները և ինչ է հետապնդում ադրբեջանական ռեժիմը այս քայլով, ու բնականաբար խոսենք նաև ռուսական խաղաղապակ կոնտինգենտի ներկայության և թերևս արդեն փաստան գործության մասին։ Ողջույն, Ժիրայր, արդեն երկու ժամ է, ինչ խախտված է հրադադարը, և այս պահի դրությամբ Հայաստանի Հանրապետության կառավարությունը և վարչապետը արդեն պետք է հայտարարություն տարածած լինեին, պահանջելով Ադրբեջանից իսկույն դադարեցնել ռազմական գործողությունները։ Մենք տեսնում ենք, որ այդ հայտարարությունը ուշացվում է։ Այս պահի դրությամբ մենք կարող ենք ասել, որ նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության մեջ հրադադարի մասին ընդունված որոշումը այլևս չի գործում, և սա Հայաստանի ղեկավարության համար նշանակում է լուրջ ընտրություն։ Ըստ էության, միջազգային իրավունքի տեսակետից, սա նշանակում է պատերազմի վերսկսում։ Հայաստանի Հանրապետությունը նման պայմաններում բնականաբար պիտի քննարկի և մոտակա ռոպեների կամ մաքսիմում մեկ ժամվա ընթացքում կայացնի որոշում Ադրբեջանի այդ գործողությունների իր պատասխան քայլերի մասին։ Հայաստանի կողմից Ադրբեջանին պատերազմ հայտարարելը այս դեպքում տեղին է և միջազգային իրավունքի տեսակետից հիմնավոր քայլ, որը որ հիմա պետք է այդ որոշումը կայացվի։ Հասկանալի է, որ այս պահի դրությամբ, ինչպես դուք ասեցիք, և դա հայտնի է նաև ադրբեջանական կողմի հայտարարություններից, այս գործողությունների մասին նախապես իրազեկված է եղել և Թուրքիայի դիտորդական կենտրոնը և Ռուսաստանի Դաշնության այսպես կոչված խաղարար բրիգադի անձնակազմը, ուստի այդ առումով կարելի է ասել, որ ադրբեջանական գործողությունների նպատակների մասին Ռուսաստանը և Թուրքիան պատշաճ իրազեկված են ըստ Ադրբեջանի ղեկավարության։ Նման պայմաններում պետությունը պարտավոր է նաև անմիջապես պահանջել դիմում ներկայացնել Մակյան վտանգության խորհրդին խաղաղությանը վտանգող իրավիճակի մասին։ Այսինքն Հայաստանի դիվանագիտական ներկայացուցիչները Մաքում հենց հիմա արդեն պետք է այդ գործողությունները կատարեն և պահանջեն Մաքի անվտանգության նիստի իսկույն հրավիրում Արցախում և Հայաստանի և Ադրբեջանի միջև պատերազմի վերսկսման վտանգի վերաբերյալ։ Ստեյության 4 պետություն կա, որ պետք է նման դիմումով դիմեին Մաքյան վտանգության խորհրդին։ Դա հենց Ադրբեջանն է, եթե համարում է, որ իր վրա հարձակում է տեղ ունեցել, ինչպես որ նրանք այդ տեղեկությունը տարածում են, ու կարծիքով դա ապա տեղեկություն է և չի համապատասխանում իրականությանը, որ իբր թե Ֆիզուլի, Շուշի ճանապարհին պայթյուն է տեղի ունեցել, որի հետևանքով զոհվել են ադրբեջանական զինվորներ, իբր թե դա է հանդիսանում այս հարձակման պատճառ։
Բացի այդ, Թուրքիան և Ռուսաստանի Դաշնությունը նույնպես պարտավոր էին իրազեկել Մակյան վտանգության խորհրդին, որովհետև իրենք ունեն դիտորդական ներկայություն տարածաշրջանում և իրենք բնականաբար պիտի հարցը ներկայացնեն Մակյան վտանգության խորհրդին։ Այս անգործությունը իսկապես ստեղծում է հիմք համարել, որ Թուրքիան և Ռուսաստանի Դաշնությունը մտադիր չեն կասեցնել այս ռազմական էսկալացիան և Հայաստանը նման իրավիճակում պետք է գործի ինքնուրույն։ Հաշվի առնելով իրավիճակը ըստ էության Հայաստանը կարող է առաջինը ճանաչել Արցախի Հանրապետություն։ Դա սիմետրիկ քայլ է Ադրբեջանի գործողությունների։ Երկրորդը, Հայաստանը, ինչպես ասացի, կարող է պատերազմ հայտարարել Ադրբեջանին և ռազմական գործողություններ սկսել հայ-ադրբեջանական շփմանքում։ Երրորդը, Ադրբեջանը հիմք է տվել Հայաստանին և Ռուսաստանի գործողությունները նույնպես, Հայաստանը կարող է դիմել ռազմական արտաքին օգնության։ Մասնավորապես Ֆրանսիան կարող է հանդիսանալ այն պետությունը, ում Հայաստանի ղեկավարությունը հիմա կարող է դիմել ռազմական օգնություն խնդրելու դիմումով։ Այս ամենը ըստ էության պետք է նախապես պլանավորած լիներ այսպիսի իրադրության համար ղեկավարության մոտ, որպես կանոն իշխանությունները պարտավոր են ունենալ նման իրավիճակների համար գործելու պլան և ոչ թե որոշումներ և լուծումներ որոնեն այս պահին, այլ արդեն նախապես պատրաստված որոշումներ և գործողությունների շարք, այսպես ասած, կարողանան իրականացնել։ Իհարկե այս ամենը, ինչ ես ասում եմ, պետք է նախորդի Հայաստանի ղեկավարության հայտարարությունը, նորից կրկնեմ, Ադրբեջանին ուղված պահանջով անմիջապես կանխել այս ռազմական գործողությունը։ Ես ուզում եմ նշել, որ ռուսական արտգործնախարարությունից արձագանքներ կան, Ռուսաստանի արտգործնախարարությունը նախ կողմերին է կոչանում գնալ բանակցային դաշտ, այստեղ էլի առանց մատնանշելու, որ հենց ադրբեջանական կողմն է ինքն էլ հայտարել է, որ ինքն է սկսել այդ գործողությունները, հետո նշում են, որ տեղեկատվությունը իրենք ստանում են ադրբեջանական կողմից, Մարիա Զախարովան հայտարում է, որ ԱՄՆ պետքարտուղարի օգնական Յուրի Քիմը խոստովանել է, որ որպես աշխարհակահաղաղական խաղերի հերթական զոհ ԱՄՆ-ն ընտրել է Հայաստանին, խնդիր է դրված նրան վերջնականապես պոկել Ռուսաստանից և ամբողջապես ուղորդել դեպի արևմուտք։ Այս Ռուսաստանից հեռանալու կամ արևմուտքի հետ մերձանալու, այսպես ասենք, նարատիվը հիմա ակտիվ քաղաքական դաշտի ինչ-ինչ դերակատարներ շրջանառում են, այժմ կոչեր են հնչում հանրահավաքների և այլն գործադիրի մոտ հավաքվելու տարբեր քաղաքական շրջանակների կողմից, մասնավորապես խորհրդանական ընդդիմության ներկայացուցիչների կողմից, և ուզում եմ հիշեցնել, որ սա նախորդած ժամանակաշրջանում էլ, օրինակ Լավրովի, եթե չեմ սխալվում, Հուլիսյան արտգործնախարարի հետ հանդիպումից հետո արված հայտարարությունը, որը մեծ ռեզոնանս առաջացրեց Հայաստանի Հանրապետությունում, մասնավորապես ինչ-ինչ փախստականների մասին եւ այլն, նրանց վերադարձի իրավունքների ապահովման եւ այլն, որոնք են այս գործողությունների, այսպես ասենք, խորքային նպատակները։ Դուք ասում եք, որ Հայաստանը կարող է պատերազմ հայտարարել Ադրբեջանին, բայց գուցե հենց այս Հայաստանի հակառակ կողմերի նպատակը հենց դա է, պատերազմի մեջ ներքաշել Հայաստանին, չեղարկել նոյեմբերի 9-ը, այսպես ասենք, լեգիտիմացնել իրենց համար Հայաստանի Հանրապետության դեմ պատերազմական գործողությունները, ռուսական խաղաղապանների ներկայություն ապահովել արդեն Հայաստանում, որոնք կարող են լինել խորքային նպատակները։ Այս պահի դրությամբ հասկանալի է, որ Նիկոլ Փաշինյանի կողմից իր լիազորությունների, սահմանադրական լիազորությունների շրջանակից դուրս ստորագրած Եռակողմ հայտարարությունը նոյեմբերի 9-ի հրադադարի որոշման վերաբերյալ այլևս գործոն չէ, որպեսզի որևէ մեկը համարի, որ այդ վտանգ կա այդ Եռակողմ հայտարարության մեջ ընդունած որոշումը խախտել։ Որոշումը խախտված է և եթե իսկապես հայկական կողմը վստահաբար ընդդում է, իսկ մենք լսել ենք այդ հայտարարությունները, որ մեր զինված ուժերի կողմից որևէ դրդապատճառ այս էսկալացիայի համար չի եղել,
Հայաստանի ռեկավարությունը պարտավոր է իրականացնել այն քայլերը, որը որ ես ներկայացրեցի։ Դա բխում է միջազգային իրավունքից եւ յուրաքանչյուր պետության պարտավորությունից իր շահերը պաշտպանել ՄԱԿ-ի կանոնադրության 51-րդ հոդվածի հիմքով։ Պետությունները ունեն ոչ միայն իրավունք ինքնապաշտպանվելու, այլ նաեւ պարտականություն։ Ինչ վերաբերվում է այն հարցին, ինչ խորքային դրդապատճառներ կան, այո, Հայաստանը գտնվում է, կարելի է ասել, լուրջ ընտրության առջև, կարելի է դատել տարբեր աղբյուրներից, որ ԱՄՆ-ի կողմից դրված է պահանջ Հայաստանի ղեկավարությանը որոշում կայացնել մինչև հոկտեմբերի 20 դուրս գալ հավաքական անվտանգության պայմանագրից։ Այդ պայմանագիրը կնքվել է ուժի մեջ է մտել 94 թվականի ապրիլի 20-ին, և ունի 5 տարվա ժամկետ։ Յուրաքանչյուր 5 տարի այն հետաձգվում է ավտոմատ կերպով, բայց յուրաքանչյուր անդամ պետություն այդ ժամկետից, ավարտի ժամկետից 6 ամիս առաջ իրավունք ունի հայտարարություն անել այդ պայմանագրից դուրս գալու մասին։ Այսինքն հոկտեմբերի 20-ը դա այն ժամկետն է, երբ նման հայտարարությունով Հայաստանը կարող է հապկից դուրս գալ, ինչը և հավանաբար ԱՄՆ-ի և Եվրոմիության գործընկերները Հայաստանի ակնկալում են Հայաստանի ղեկավարությունից։ Դրա մասին է ասում Ըստեյության Զախարովան, և դրանով է պայմանավորված Ռուսաստանի դիրքորոշումը, չեզոք դիրքորոշումը Արցախի վրա հարձակման, այս հարձակման վերաբերյալ։ Եթե մենք հետադարձ հայաց կանենք պատմության մեջ և հիշենք 08-08-08 պատերազմը, երբ Վրաստանի ղեկավարությունը հարձակվեց Ցխենվալ քաղաքի վրա, հարավային Ոսիայի գլխավոր քաղաքի վրա, այդ ժամանակ Ռուսաստանի Դաշնությունը արձագանքեց իր զորքերի մուտք բերելով Հարավային Օսիա և հակահարված հասնելով վրացական բանակին։ Հիմա մենք տեսնում ենք Մարիա Զախարովայի հայտարարությունից, որ նման մտադրություն Ռուսաստանի Դաշնությունը չունի։ Ինքը չի դիտարկում այս հարցակումը։ Իդեպ դուք հիմա հենց այդ կադրերն էիք ցույց տալիս Հարավային Օսիայի վրա հարցակման, և մենք տեսնում ենք, որ լիովին այլ է Ռուսաստանի ղեկավարության դիրքորոշում։ Այո, Հայաստանի ղեկավարությունը պիտի կայացնի բոլոր այն որոշումները, որը որ չկայացնելը միայն վատթարացնում է մեր վիճակը։ Եվ հապկից դուրս գալու վերաբերյալ որոշումը պետք է կայացվի, և միջազգային օժանդակություն, ռազմական օժանդակություն Ադրբեջանի ագրեսիան կանխելու համար այդ որոշումը նույնպես հիմա պետք է կայացվի։ Ամերիկայի Միացյալ Նահանգները իր բոլոր հայտարարություններում կարծես թե պատրաստություն են հայտնել Հայաստանին ռազմական օժանդակություն ցուցաբերելու, անվտանգության ոլորտում ամենայն դեպս ինչ-որ օժանդակություն ցուցաբերելու։ Այդ ամենի մասին կառավարությունը ավելի տեղյակ է, քան մենք, որովհետև դա մեծ հաշվով այսպես հրապարակային գործընթաց չի եղել։ Իհարկե ԱՄՆ-ն հրապարակել է իր ռազմավարությունը անցյալ տարի Հայաստանի հետ, այդ փաստաթուղթը, որտեղ ասվում է, որ ԱՄՆ-ն պատրաստ է ջանքեր գործադրել, բոլոր անհրաժեշտ ջանքեր, որպեսզի Հայաստանի անվտանգության բոլոր ինստիտուտները, այսինքն բանակը, անվտանգությունը, ռազմական ոստիկանությունը, սահմանապահ զորքերը լինեն էֆեկտիվ և ապահովեն մեր պետության անվտանգությունը անհրաժեշտ մակարդակի վրա։ Այդ ամենը, կարծում եմ, վաղուց արդեն պետք է ամփոփված լիներ մեր ղեկավարության կողմից, և հիմա ոչ թե որոշումներ, այսպես ասած, որոնելու, այլ որոշումներ կայացնելու հարցն է։ Մենք տեսնում ենք, որ միջազգային արձագանքը դեռ այս պահին բացակայում է, և ես ենթադրում եմ, որ Հայաստանի ղեկավարության հայտարարությունից է կախված ինչպիսին կլինի այդ դիվանագիտական
օժանդակությունը Հայաստանին եւ Արցախին, որը որ կարող ենք մենք այսօր ակնկալել Եվրոմիությունից եւ ԱՄՆ-ից եւ Ֆրանսիայից եւ այլ եվրոպական պետություններից։ Բոլոր դեպքերում հիմա յուրաքանչյուր ռոպեն ունի ոսկու գին, դա մարդկանց կյանքի հարց է եւ այս դեպքում անգործությունը հավասարազոր է պետական դավաճանության։ Իսկ այսպես ասենք ներքին ինչ-որ խժդժություններ թույլ չտալու կարևորության մասին ես կխնդրեմ մի քանի բառով խոսեք, որովհետև հիմա շատ ակտիվ արդեն մարդկանց են հավաքում, որպեսզի մեկնարկեն տարատեսակ հավաքներ։ Դա այս պահին էական խնդիր չի կարող լինել իշխանությունների համար։ Նման դեպքերում կառավարությունը ունի գործիք ռազմական դրություն մցնելու և հավաքների ազատությունը սահմանափակելու համար։ Ես եմ կարծում, որ մեր ժողովուրդը պիտի զարմանա, եթե կառավարությունը կայացնի նման որոշում։ Բոլորին հասկանալի է, որ հայ ժողովրդի համար հիմա օրհասական պահ է և հարկավոր է բոլոր գործողությունները, բոլոր ջանքերը գործի դնել, որպեսզի ապահովել Արցախի անվտանգությունը և վերջ դնել այս էսկալացիան։ Եթե Ադրբեջանը հրաժարվում է քննարկել Արցախի կարգավիճակը, Արցախի կարգավիճակի լուծումը, միակ լուծումը մնում է Արցախի Հանրապետության ճանաչում։ Ադրբեջանի ղեկավարությունը իմ խորին համոզմամբ սկույն կկասեցնի իր գործողությունները, եթե նույնիսկ Հայաստանը որպես սպառնալիք այդ նման քայլի գնալու որոշումը հիմա հնչեց։ Եթե իսկապես կա կառավարության մեջ այդ կամքը կանխել հետագա էսկալացիայի զարգացումը, հիմա այդ հայտարարությունը կարող է սառցնցուղի դեր ունենալ և Թուրքիայի, և Ռուսաստանի, և Ադրբեջանի համար, որովհետև Հայաստանի կողմից Արցախի Հանրապետության ճանաչումը ամբողջ աշխարհի կողմից ընկալվելու է որպես միակ քայլ, որ նման իրավիճակում կարող է լինել։ Շնորհակալ եմ դիտարկումների համար։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի հայ կառուցողական կուսակցության նախագահ քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանի հետ։ Ես հիշեցնեմ, որ ադրբեջանական կողմը այսօր ժամը 11-ին լայնամասշտաբ հարձակման է անցել Արցախի Հանրապետության դեմ, օգտագործում են հրթիռահրետանային կայանքներ և թիրախավորում են քաղաքներ, գյուղեր, քաղաքացիական բնակչությանը, քաղաքացիական ենթակառուցվածքներ։ Նշեմ, որ հենց այս պահին վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ ընթանում է անվտանգության խորհրդի նիստ, որտի օրակարգում են ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի նկատմամբ սանձազերծած լայնածավալ ռազմական գործողությունները։ Հայաստանի արտգործնախարարությունն է հայտարություն տարածել, նշում է, որ Ադրբեջանը սանձազերծել է հերթական լայնածավալ ագրեսիան Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ, նպատակ ունենալով ավարտին հասցնել էթնիկ զտումների իր քաղաքականությունը։ Արտգործնախարարությունը դիմել է միջազգային գործընկերներին, միջազգային խաղաղության և անվտանգության պահպանման համար առաջնային պարտավորություն ունեցող ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամներին ձեռնարկել հստակ և անելք բակայլեր Ադրբեջանի ագրեսիային վերջ դնելու նպատակով։ Շարունակեք մնալ առաջինի հետ, մենք աշխատում ենք արտահերթ ռեժիմով ուղիղ եթերում և պարբերաբար ձեզ ներկայացնում ենք ամենաթարմ տեղեկությունները Արցախում ստեղծված իրավիճակի մասին։